Բարև ձեզ սիրելիներ։ Շնորհակալություն Աստծուն այս հրաշալի օրվա համար, որ կարող եմ կիսվել ձեզ հետ։ Ասեմ, որ մենք ամուսիններով ծառայում ենք Ձորափի կյանքի խոսք եկեղեցում որպես հովիվ, և անունս էլ Աշխեն է, ուզում եմ այսօր կիսվեմ Աստծո խոսքով ձեր հետ, ինչպես նաև իմ վկայությամբ։ Ուզում եմ ասեմ ձեզ, որ աբաշխարել եմ 1991 թվականին, ունեմ 4 երեխա, ինչի եմ սա նշում, որովհետև իմ վկայությունը հենց կապված է երեխաներիցս մեկի հետ, իմ ամենափոքր աղջիկը հետ է կապված իմ վկայությունը, որ պիտի ծնվեր, և բժիշկները խորհուրդ չէին տալիս, որ ինքը ծնվեր, որովհետև մնացած երեխաներիս ունեցել էի շատ դժվար, բայց Աստված, որ իր ողորմությունը շատ մեծ է մարդու վրա, իր խոսքով օգնեց ինձ, որպեսզի մեր երեխան ծնվի։ Մենք ամուսիններով որոշեցինք, որ ինքը պիտի ծնվի։ Եվ Աստծո խոսքի մեջ մի հրաշալի տեղ կարդացի, և ուզում եմ, որ հիմա կարդամ ձեր համար։ Երբ որ Աստված հարություն էր տալիս Ղազարոսին, հարություն տալու ժամանակ ինքը մի բան ասեց։ Ասում էր Ղազարոսի քրոջը, ասում էր, «Ես եմ հարությունն ու կյանքը»։ Հավատում ես սրան։ Հովանեսի 11:25 խոսքը։ Հովանես 11:25 խոսքը։ Եվ Հիսուսն ասաց. «Ես եմ հարությունը և կյանքը։ Ինձ հավատացողը թեև մեռնի էլ կապրի, և ամեն ով որ կենդանի է և ինձ հավատում է, հավիտյան չի մեռնի»։ Հավատում ես սրան։ Հիսուսը հարցրեց Ղազարոսի քրոջը Մարիամին, հարցրեց, հավատում ես սրան, որ ձեր եղբայրը չի մեռնի և հարություն կառնի։ Աստծո խոսքը ամեն ժամանակի և ամեն պարագայի մեջ մեզ օգնում է։ Մենք այն ինչ որ ապրում ենք մեր առօրյա կյանքում, այն ինչ որ ունենք, ինչի մասին ուզում ես խոսի, Աստվածաշնչում դրա պատասխանը կա։ Ինչ հարց որ դու ունես, Աստվածաշնչում պատասխանը կա։ Ես հարց ունեի, ինչ է մահը։ Ինչ է մահը, վերջապես ինչու են բոլոր մարդիկ մահանում։ Ու Աստված եւ ոչ մի ուսուցիչ դպրոցում ինչ չպատասխանեց։ Բայց Աստվածաշունչը, երբ Աստված եկավ իմ կյանք, պատասխանեց, որ մահը կյանքի բացակայությունն է։ Երբ մարդը մահանում է, դա մի սոսկալի մի մեծ բան չի, մարդը ուղղակի իր հոգուց անջատվում, մարմնից անջատվում է հոգին։ Եվ ես պատմելու եմ մի վկայություն, որը տեղի ունեցել 25 տարի առաջ։ Իմ աղջիկս հիմա 25 տարեկան է, այդ աղջիկը, որ ծնվել է։ Եվ 25 տարի առաջ, երբ որ մենք ունենալու ենք մեր աղջիկան, բժիշկները խորհուրդ չէին տալիս ունենալու, մենք որոշեցինք ունենալ, և այս խոսքը, որ կարդացի, ինձ շատ օգնեց։ Օգնեց, ես հավատացի, որ թեև մեռնելու եմ, պիտի ապրեմ։ Չգիտեմ ոնց, չգիտեմ այդ ոնց եմ ապրելու, եթե մեռնեմ, չգիտեմ դա հարությունը ինչպես է լինելու, բայց մի բան վստահեցի Աստծուն, և եկավ ժամանակը, ու իմ աղջիկը ծնվեց։ Ինքը ծնվեց, բայց բժիշկները չէին սխալում, ես շատ վատ վիճակի մեջ էի։ Ու երբ որ 18 օր հետո ինձ դուրս գրեցին հիվանդանոցից, ես երբ հասա տուն, ահավոր շատ վատ վիճակով նորից հետ դառա հիվանդանոց, փոքրիկներին թողելով ամուսնուս մոտ։ Հիվանդանոցում, երբ որ բժիշկները նայեցին ինձ, նորից մաքրեցին, նորից իրանց գործ արեցին, ու մի բան իրանց այդ անհանգիստ շարժումներով ես հասկացա, որ մի բան այնպես չէ, և ինձ ասացին, որ քեզ պետք է վիրահատենք, ինչ որ բան ընդեղ ծակվել է, չգիտեմ, արունը լցվում է քո որովայնի մեջ, ու ինձ տարան վիրահատության։ Ես հիշեցի, որ ասում էին, որ դու չես կարող երեխա ունենաս, ես հիշեցի, որ ես իրանց անհանգիստ այդ շարժումներով հասկացա, որ ես մահանում եմ, ու երբ որ նարկոս բժիշկը, որ ինձ նարկոս էր տալիս, գիտեք ինչ ասեց, քեզ ուղարկում եմ Կապույտ երկինք կանաչ տարածության մեջ։ Ու նարկոս տալուց ես մի բան գիտեի, որ մարդիկ նարկոս տալից քնում են, բայց երբ որ ինձ նարկոս տվեցին մի փոքր ժամանակ հետո, ես հասկացա, որ ես վերև եմ բարձրանում,
ինձ թվաց թե այն մահճակալներ կան հիվանդանոցներում, որ sense շարժումով ինքը վերև են բարձրանում, ինձ թվաց թե ես երևի այդ մահճակալի վրա եմ պարկած ու ինքը ինձ բարձրացնում են վերև, բայց երբ որ ես ավելի վերև բարձրացա, ավելի բարձրացա, ես հասկացա, որ ես մարմնից եմ անջատվում, ես պարկած էի, ես պարկած էի եւ իմ ձերքերը սիստեմաներ էին միացրած, հենց այդտենց պարկած ձևով իմ ձերքերը ձերքերից ծանջատվեցին, ոտքերս ոտքերից ծանջատվեցին, եւ ես ամբողջությամբ այսպես բարձրանում էի վերև, ես բարձրացա եւ տեսա բժիշկների գործ ամբողջությամբ, բժիշկները ինչ էին անում, իրանք խառնված էին, երբ որ սրտի կարդիոգրաման ցույց տվեց, որ մահացավ, իրանք ամբողջությամբ խառնում էին, իրանք ուզում էին ասել, ես կենթանի եմ, ես կամ, ես ամբողջությամբ տեսնում եմ, ես հետ չդարա իրանցը նայելու, բայց տեսնում էին իրանք, հոգին կարող է տեսնի ամեն ինչ ամեն տեղ, եւ այդ ժամանակ բժիշկները իրանք գործն են անում, խառնվել էին եւ ասում էին մեռավ, բայց ես չէի մեռել, ես իրանք տեսնում էի, ես անջատվել էի հոգուց, այնքան թեթև, այնքան խաղաղ, ուղղակի ես երբ տեսնում էի եւ քայլում էի եւ զգում էի եւ հոտոտում էի, ես իմ մարմնից հոտ արա, գարշահոտություն էր գալիս, երբ որ հոգին մարմնից դուրս է գալիս, մարմինը անզոր է, մարմնից արդեն տհաճություն է, մարմինը մարմնից գարշահոտություն է գալիս, մի ակնթարթում ես ասեմ, որ այդ տեղում տեսա բժիշկների այդ շարժումները, անհանգիստ իրանց իրավիճակները, նույնիսկ մտքերը կարդացի, տեսնես ով ա սրատերերը, ինչ են անելու այս ամեն բաները, որ մեր ձեռքով ա եղել, եւ ես մի վարգանում մտածեցի, տեսնես ուր ա իմ փոքրիկը, ես տուն ունեմ, ես ընտանիք ունեմ, եւ մի վարգանում ես հայտնվեցի իմ տանը, ես հայտնվեցի իմ տանը, եւ իմ մեծ աղջիկս 10 տարեկան էր, ինքը ցենց վազեց դեպի ինձ, ես մտածեցի ինքը ինձ տեսա, ես որոշեցի իրան գրկեմ, բայց ինքը իմ միջով անցավ, ինքը երբ որ իմ միջով անցավ, ես մտածում էի, որ այդպես էլ պիտի լինի, բայց ամենակարևոր բանը, որ ես ուզում եմ ձեզ ասեմ, տան մեջ ես տեսա Հովսեփի աղոթքը, Հովսեփի մամուսիննա, ինքը աղոթում էր, ինքը ասում էր, ինչ եղավ, գնացել է հիվանդանոց, պիտի հետ գար, ես երեխեմ փոքրիկ ա, մի խոսքով, ու ինքը աղոթում էր, ես տեսա, որ իր աղոթքը մառախուղի պես վեր էր բարձրանում, տեսանելի ա, աղոթքը տեսանելի ա, եւ ամեն մի հավատացյալի աղոթք, ամեն մի աստուն հավատացողի աղոթքը շատ զորավոր ա, շատ զորավոր է, եւ ինքը անուշահոտություն է իրանից բխում, տունը լցվել էր անուշահոտությամբ, եւ Սուրբ Հոգին այդ ժամանակ իրան ասեց, որ վիրահատում էին, վիրահատում են քո կնոջը, ինքը չհասկացավ, երբ որ այդ պահին ինքը դուրս գնաց ու մոխիրը թափում էր վառարանի, այդ ժամանակ իրան եկան հիվանդանոցից ու ասացին, որ ձեր քո կնոջը վիրահատում են, այդ պահերին ես, գիտեք, մարդը և ձերքեր ունեի, ես ոտքեր ունեի, ես տեսնում էի, ես ամբողջություն էի, ամբողջական էի, ես միշտ մտածել եմ, ինչ ա հոգին, հոգին դու ես, դու ամբողջությամբ, առանց պատյանի, առանց այս մարմնի, եւ մի ակնթարթում ես բարձրանում էի երկինք, ես հասկացա, որ ինչ որ զորավոր ուժ ինձ երկինք ա տանում, գիտեք, երկինքը, երկինք տանելը ինձ այսպես է, ոնց որ դու մի մոմենտ մտածես, թե որտեղ է իմ տունը, մտքովդ մտածես, որտեղ է իմ տունը, ու դու հայտնվես այդտեղ, հոգին ունի մտքի արագություն, ինքը ակնթարթում հայտնվում է այդտեղ, եւ ես երբ որ մտածեցի երկինքի մասին, միակամից ոնց որ ես զգում եմ, որ մեկը ինձ տանում է, բայց ակնթարթում հայտնվեցի երկնքում, երկինքը մի անպատմելի տեղ է, Հիսուսը դեռ համարա խաչվել, որ մենք հասկանանք մահից հետո կյանք կա, երկինքը մի անպատմելի տեղ է, եւ երկնքում, երկրի վրա բարեր չկան, երկինքը պատկերացնելու, երկինքը նկարագրելու, ասելու, խոսելու դրա մասին, այնպիսին ինչպիսին տեսել ես, ինչպես Պողոս Առաքյալը Աստվածաշնչում ասում է, որ ես հայտնվեցի երկնքում, հափշտակվեցի երկինք, եւ այնպիսի բաներ տեսա, որ նույնիսկ մարդկային լեզուն չի կարող պատմել,
Ես այն ինչ որ պատմում եմ, դուք հազարապատիկը հասկացեք, ավելի գեղեցիկ պատկերացրեք, ձեր, չգիտեմ, ձեր պատկերացումների մեջ ավելին հասկացեք, որովհետև երկրավոր բարերը շատ փոքր են ու շատ քիչ են ու շատ չնչին են պատկերացնելու երկինքը։ Երկնքում մի անպատմելի լույս էր, ես չգիտեմ հիվանդանոցի պատերը ոնց անցա, ես ոնց եմ ճեղկել այդ պատերը, ոնց եմ գնացել երկինք, ես հայտնվեցի ուղակի երկնքում։ Երբ որ երկինքը, դու երկինքի մարդ ես, բոլորը քեզ արդեն այնտեղ սպասում են, երկինքը մի ահավոր լույսով էր ողողված, մի քաղցր լույսով էր ողողված, մի կենթանի լույսով էր ողողված, հետո երբ որ ես հետ եկա, մարդիկ ինձ հարցնում են, ասում են, Հիսուսին տեսել ես, ես Հիսուսին որպես մարդ չեմ տեսել, ես Հիսուսին որպես կենթանի լույս եմ տեսել, ինքը ոնց որ կենթանի էր ինքն, այդ լույսը կենթանություն էր տալիս, այդ լույսը ուրախություն էր տալիս, այդ լույսը շնչում էր, այդ լույսը ողողված էր, այդ լույսով ամեն բան, ծաղիկներ են տեղի, գիտեք, երբ որ մենք երկրի վրա ես ասում եմ ծաղիկներ, դուք պատկերացնում եք այս երկրավոր ծաղիկներ, այս երկրավոր գույները, բայց այդպես ինչի են, տեղի ծաղիկները մի անպատմելի գեղեցկության են, անպատմելի թերթիկներ ունեն, իրանց թերթիկները ոնց որ մետաքսից լինի, ծաղիկները երգել գիտեն այնտեղի, ամեն մեկը, որ դուք կանգնեք այդ ծաղիկների մոտ կամ անցնեք ծաղիկների կողքով, իրանք գիտեն դուք ինչ եք սիրում, ինչ երաշտություն եք սիրում, իրանք ձեր համար երգում են, գիտեք, այնտեղ չկար քամի, չկար փոթորիկ, չկար տանջանք, չկար մահ, չկար ցավ, բայց ծաղիկները ծփում էին, իրանց ամեն մի, եթե ասեմ հիմա կարմիր, պատկերացրեք ամեն ծաղիկի վրա այդ ծփանքի մեջ գույներ կային, գույներուց այդ, երբ որ դու նայում էր այդ գեղեցկության այդ ծփանքին, ոնց որ քո մեջ կյանք լցվեր, ավելին, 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 դու զգում էր, որ դու ապրում ես, դու ապրում ես, դու էլի ասում ես, Երանի վաղը, Երանի մի քիչ հետո, Երանի մի քիչ հետո, որովհետև ամեն ժամանակ քո ոնց որ ծաղկես ավելի, ավելի ապրես, ավելի կյանքով լցվես, երկրավոր կյանք ասում է, Էրնեք այն ժամանակ, էրնեք անցյալում, այսպիսին էր մեր կյանքը, այս էինք անում, այն էինք անում, բայց երկնքում կյանքը այսպիսին է, երնեք վաղը, երնեք մի քիչ հետո, ժամանակ հասկացողություն չկա այնտեղ, բայց երնեք մի քիչ հետո, որովհետև ամեն ժամանակ, ամեն ակնթարթ հետո, այնտեղ ծաղկում ամեն բան, այնտեղ երիտասարդանում ամեն բան, խոտը, ինչի եմ ուզում նմանացնեմ այնտեղի խոտը, խոտը ուզում եմ ասեմ սմբուլի էր նման, բմբուլի էր նման, ես այսպես եմ ասում, մետաքս էր, ինչպիսին էր, ինքը կանաչ էր, բայց կանաչի վրա կար 7 կանաչ գույն, որ իրա ծփանքից արտացոլվում էր և այդ շրջապատը լուսավորում էր, ուզում էի այդ գույները նմանացնեի երկրի վրա ինչ-որ մի բանի, երբ որ մենք նոր տարուն տոնածառի խաղալիքներ էինք առնում, այդ գույները ես նայում էի, ասում էի ինչքան գեղեցիկ են այս գույները, այս նոր տարվա տոնածառի խաղալիքները, բայց միևնույն այնտեղի գույները ավելին են, այնտեղի գույները մի գույն չի, որ ասես մի կարմիր կամ մի կանաչ կամ մի դեղին, այնտեղ գույները խառնված են ու համադրված են, այնքան գեղեցիկ են, ու ամեն մեկի համար, ամեն մեկի համար, ամեն մեկի բնավորությանը, խառնվածքի համապատասխան, ամեն մեկի ճաշակով, Աստված ամեն մեկի համար ստեղծել այդ ամեն ինչը, որ մենք վայելենք երկնքում, Հիսուսը մահացավ դրա համար, որ մեզ ասի կյանքը երկնքում է, երկրի վրա, մի վախեցեք ոչ մի բանից, մահից հետո կյանք կա, ոչ մի բանից մի վախեցեք, և ես գիտեք ես տեսա շատ մարդկանց բազմություն, երբ որ ասում եմ շատ, դա մի բառա, որը բյուրավոր ասեմ, շատ-շատ ասեմ այդ մարդկանց բազմությունը, որոնք ես հարազատ էի դառել իրանց համար, ես իրանց համար շատ հարազատ էի, իրանք գիտես ոնց որ ինձ ճանաչում էին, ոնց որ սպասում էին ինձ, պատվականա հրեշտակների սուրբերի մահը, որովհետև երբ որ դու երկինք ես գնում, այնտեղ բոլորը սպասում են, բոլորը գիտեն, որ ինչ-որ մեկը գալիս է, ինչ-որ մեկը, որ Քրիստոսին ընդունել, ինչ-որ մեկը, որ զորավոր ձևով երկրի վրա հավատացել է, ինչ-որ մեկը, որ քաջ չի վախենում մահից, և ճեղքիլա մահը ու երկինք է գալիս,
Մարդիկ այնտեղ հակնված էին այդ լույսով, ողողված էին։ Երբ որ նայես, կտեսնես, որ ինքը մարդ է, բայց այնքան լույսի մեջ է, որ քեզ թվում է, թե ինքը թափանցիկ է, այ այդքան լույսի մեջ է, մարդիկ իրար հետ այնտեղ խոսում էին իրար հետ, խոսում են եւ պատասխանում էին։ Գիտեք, երբ որ հարց էին տալիս, հարցը նենց էր, որ ոնց որ դու պատասխանը իրա միջից տեսնում էիր, այնտեղ չկա ծածկվել, չկա կեղծավորություն անել, չկա սուտ խոսել, մի բան մտածել, մի ուրիշ բան խոսել, այդպես չի, երբ որ դու հարց տալիս ես, պատասխանը արդեն պարզ երևում է, քո մեջ ոնց որ այդ պատասխանը լցում, արդեն ոնց որ դու այդ պատասխանը լսում ես քո ներսով։ Ես գիտեք, երբ որ ոնց որ հիշեցի, չգիտեմ ինչպես մտածեցի, որ բա քաղաքը ուրա, երկնային Երուսաղեմ էլ կա այստեղ, քաղաքն ուրա, ու սենց մի անգամից հայտնվեցի այդ քաղաքում, քաղաքից, քաղաքը գիտեք ոնց որ, ոնց ասեմ, հերու կանգնած նայում է այդ քաղաքին, այդ քաղաքը նման էր, նման էր մեն հեքիաթների մեջ, որ մեր մուլտիպլիկացիոն կինոնկարների մեջ ցույց են տալիս, հեքիաթային դղյակներ են ցույց տալիս, ու այդ դղյակներից հենց լույս է առկայծում ու շատ գեղեցիկ է ու շատ փայլուն, այդ քաղաքը ես հեռվից նայում էի ու հենց երանության մեջ ասում էի, երանի այստեղի բնակվողներին, հենց ոնց որ հայտնվում այդ քաղաքի մեջ, ու գիտեք ամեն մի տան վրա տու տներ կան այնտեղ պատրաստված սուրբերի համար, ամեն մեկի համար տների վրա անուններ է գրված, քո անունն էլ է գրված այնտեղ, որովհետև Աստված համոզված է, Աստված սիրում է քեզ, Աստված գիտի, որ իր խոսքը քեզ կհասնի, քո անունն էլ է գրված այնտեղ, ու ամեն մեկի տունը պատրաստված է իր ճաշակով, ին Աստված գիտի քո ճաշակը, քո բնավորությունը, քո սիրած գույները, ամեն բան պատրաստված է քո ճաշակով, քո տունը։ Գիտեք, երբ որ հայտնվեց այնտեղ, մտածում էի, ինչպիսի հատակ գոյություն ունի քաղաքում, այնտեղի ասֆալտները ոսկուց էր, ամբողջովին ոնց որ ապակի լիներ, մաքուր ոսկուց էր, փայլուն ոսկուց էր, այնտեղ չկա, գիտես, փոշի, չկա քամի, չկա, չգիտեմ, մի բան, որ պետք է մաքրվի, այնտեղ ամեն բան մաքուր է, ամեն ինչ մաքուր է, ամեն ինչ լվացված է Քրիստոսով, ամեն ինչ սրբված է, սուրբ է այնտեղ ամեն բան։ Տան պատերը, գիտեք ինչպիսին էր, ինձ հարցնում են, տան պատերը այնտեղ ինչպիսին էր, տան պատերը պատեր էին, բայց ոչ մի այսպիսի քարերով, այնտեղի պատերը ամենաազնիվ քարերից էին, դռները մարգարիտից էին, ես չգիտեմ, դուք կպատկերացնեք ադամանդից աստիճաններ, դուք կպատկերացնեք զմրուխտից քարեր, որը տունը սարքած է, դուք կպատկերացնեք ոսկուց ձեր տան պատերը, բանը, հատակը, որ ձեր ոսկուցը լինի, այնտեղ անպատմելի է, ես չգիտեմ ինչպես պատմեմ, բայց անպատմելի ու մի հեքիաթային է երկինքը, որը սպասում է քեզ, դրա համար Հիսուսը խաչվեց, Հիսուս եկավ, ասեց, որ մահից հետո կյանք կա, մահից հետո կյանք կա, ու անպատմելի է կյանքը, ու այս մարմինը անհնարին է, որ այս մարմինը հասկանա, այս մարմինը նույնիսկ չի կարողանում պատմի, չի կարողանում պատկերացնի ինչ է պահել Աստված երկնքում։ Ու ես, երբ որ կարդում էի Աստծո խոսքը, ասում էր, ամեն մարդ, ես ուզում եմ այդ տեղը կարդամ, որ ամեն մարդ իր անձի մեջ վկայություն ունի, առաջի Հովանես 5:10-ը։ Առաջի Հովանես 5:10-ը ասում է, ով որ հավատում է Աստծո որդուն, վկայություն ունի իր անձումը, ով որ չի հավատում Աստծուն, ստախոս է ասել արել նրան, որովհետև չհավատաց այն վկայությանը, որ Աստված վկայեց իր որդու մասին, եւ սա է վկայությունը, որ Աստված հավիտենական կյանք տվավ մեզ, եւ այդ կյանքը նրա որդու մեջ է, ով որ որդուն ունի, նա կյանք ունի, ով որ Աստծո որդուն չունի, նա կյանքը չունի, ամեն։
Աստվածաշունչը խոսում է, որ ամեն մեկը, ով որ Հիսուսին ունենում է, ինքը իր կյանքի մեջ վկայություն ունի։ Ինքը զգում է, որ ինքը Աստծո որդի է։ Սուրբ Հոգին գալիս է ու քեզ սարքում Աստծո որդի։ Դու կարողանում ես հասկանալ, ինչ է հավիտենական կյանքը։ Աստված քեզ ավելի խորը բացատրում է, ինչ է մահը։ Դու դառնում ես ավելի քաջ մահվան նկատմամբ։ Դու կարող ես մտնել մահվան մեջ եւ դուրս գալ եւ այն աշխարհը, որ Աստված պատրաստել է քեզ համար, հավիտյան ապրես։ Այս աշխարհը չի, միայն այս չի, այս աշխարհը չի։ Գիտեք, այնտեղի այնտեղ ես տեսա մի այգում, այդ դրախտի պարտեզում մի ծառ տեսա, այդ ծառի վրա ես ասում եմ ծառ, բայց դուք պատկերացրեք մի լույս հակած ինչ որ ծառի կերպարանք ավելի գեղեցիկ, քան մենք պատկերացնում ենք, ու այնտեղի պատուղները որ ես պատկերացնում էի, երևի հայտնության մեջ գրված պատուղները շատ խոշոր են լինել ու այնտեղ մեծ են լինել այդ պատուղները, բայց այնտեղի պատուղները սեր, այդ ծառի պատուղները սեր, քաղցրություն, հեզություն, ժուշկալություն, եւ այդ ամեն ինչը, որ մեր միջից պակասի, հենց այդ ծառից էլ ուտելու ենք, հենց այդ ծառն էլ լրացնելու է, հենց այդ ծառն էլ կյանքի ծառն է, հենց այդ ծառն էլ Քրիստոսն էր։ Ուզում եմ ասեմ ձեզ, որ Աստվածաշունչը խոսում է այդ ծառի մասին, ասում է հեթանոսները կուտեն ու կբժշկվեն նրա տերևներից, նրա պատուղներից, նրա տերևների մեջ բժշկություն կա, նրա տերևների մեջ կյանք կա։ Ես մի գետ տեսա, որը հոսում էր, ես ուզում եմ ասեմ այդ գետի մեջ ինչ տեսա ես, ինձ թվում էր, թե ոսկի էր հոսում այդ գետով, ասում եմ գետ, որովհետև ուրիշ բան չեմ կարողանում ասել, ինքը հոսում էր, մառախուղ էր հոսում, ոսկու պես պատված մառախուղ էր հոսում, կյանք էր հոսում, ու այդ ամեն ինչը, այդ պարտեզում կամ այդ քաղաքում ինչ որ կար, ողողված էր այդ կյանքով, լույս էր հոսում այդ գետով, կյանքի գետներ։ Եվ այն ինչ, որ ես տեսա երկնքում եւ շատ ուրախացա, եւ ես ասեցի Երանի այստեղի բնակվողներին, Երանի այն մարդկանց, որ այստեղ են, բնակվելու են այստեղ, եւ մի պատասխան այդ ուղակի լծվեց իմ մեջ, այդ Երանությունը ձերն է, իմ ընտրյալներինը։ Գիտեք, այնտեղ գնացողը ոչ մեկը չի ուզնա հետ գա, ոչ մի ակնթարթում չի ուզնա հետ գա, ուղղակի այն մարդիկ, որ հետ են գալիս, մի բանի պատճառով է, որ ձեզ վկայեն, ամեն մեկին վկայեն, որովհետև երբ որ ես հետ էի գալիս, մի տեսակ տխրություն էր լցվել իմ մեջ, որովհետև այն ուրախությունը, այնտեղի ուրախությունը, ուզում եմ հիշեցնեմ ձեզ, երկրի վրա պատմեմ մի ուրախության մասին, որ մարդը, չգիտեմ, քանի տարիներ երեխա չունենա ու ունենա, այդպիսի ուրախություն չկա երկրի վրա։ Կամ ինչքան իրար սիրեն, սիրելիները իրար սիրեն ու մեծ դժվարությամբ հասնեն իրար, այդ ուրախությունը չի, ինչ ուրախություն, որ այնտեղ է պահված, ու այդ ուրախությունից հանկարծ այդ ուրախությունը ինձանից պակասում էր, ես հասկացա, որ ես հետ եմ գալիս, ու մի բան լցվեց իմ մեջ, որ ամենքին գնա պատվի, պատմի, հավատացողի եւ չհավատացողի պատմի, ուզողի եւ չուզողի պատմի, որովհետև Աստված ուզում է, որ ամենքդ լսեք, հավատաք, որ կյանք կա մահից հետո, մի վախեցեք մահվանից, ովքեր որ մահվանից չեն վախենում, ասեմ ձեզ, ոչ մի վիրուս իր վրա իշխանություն չի ունենա, որովհետև վիրուսը վախկոտների համար է, վիրուսները գալիս են, որ մարդկանց վախեցնեն, տագնապի մեջ գցեն, բայց մեր Աստված եկել է, որ կյանք ունենանք ու էլ ավելին, ինքը ասում է Հովանեսի ավետարանի մեջ, ես եկել եմ, որ դու կյանք ունենաք ու էլ ավելին, եկել եմ, որ չվախենաք, եկել եմ, որ քաջանաք, եկել եմ, որ զորանաք, որ ուժեղանաք, որ ավետարան ձեր համար դեղ լինի ամեն վիրուսի դեմ, որ դեղ լինի ամեն ժամանակների համար, ամեն պրոբլեմի մեջ, ինքը լուծումը լինի ձեր, Հիսուսը դրա համար կյանք ա տվել, այսօր Աստված ասում ա, արի, եթե հավատում ես ինձ, արի իմ գիրկը բաց է, ինքը խաչվել է, եւ իր գիրկը շատ մարդկանց համար տեղ կա, եւ քեզ համար, որ հիմա լսում ես այս խոսքերը, Աստված կանչում է քեզ, Աստված ուզում է, որ դու փրկված լինես,
Աստված ասում այնպես սիրեց աշխարը, որ իր միածին որդուն չխնայեց, որ ամեն հավատացող փրկվի, որ ամեն հավատացող հավիտենական կյանք ունենա, հավատա հավիտենական կյանքին։ Եվ եթե մենք երկրի վրա չենք հավատում հավիտենական կյանքին, Աստուծո խոսքը նայեք ինչ ասում։ Շատերն են ասում, մենք հավատում ենք Հիսուսին, մենք հավատում ենք Քրիստոսին, մենք հավատում ենք, որ Աստված մեզ կօգնի, կբժշկի, կուրախացնի, հավատում ենք, աղոթում ենք, այս ունենանք, այն ունենանք, բայց հավիտենական կյանքին չեն հավատում։ Դրա համար Աստված աշունչը մի խոսք ա գրել։ Կարդում եմ Կորինթացիների 15-րդ գլխի 19-ը խոսքից։ Եթե միայն այս կյանքում ունենայիք, այս կյանքում ունեք հույս Հիսուսի վրա, Քրիստոսի վրա, ամեն մարդկանցից ավելի ողորմելին եք։ Աստվածաշունչն ասում է, եթե դուք Հիսուսի վրա հույս ունեք, ուղղակի այս կյանքը վայելելու, ուղղակի միայն բժշկվելու, միայն պաշտպանվելու, միայն օրհնված լինելու, ասում է, շատ ողորմելին եք, որովհետև այնտեղի մասին չեք պատկերացնում, չգիտեք ինչ ա պահել, չգիտեք Հիսուսի չարչարանքները ինչի համար էր, որովհետև ամեն մարդ մինչև մահնա հասկանում կյանքը, մինչև մահնա հասկանում, մահից հետո չի պատկերացնում, Հիսուսը քանդեց մահվան կապանքները, ինքը եկավ ասեց, որ դու չես վերջանալու, մահից հետո, եթե մահն էլ գա քեզ, ուրախությամբ ընդունի, որովհետև դու իմ գիրկն ես գալու, հավիտնական կյանքի մեջ ես գալու, այնտեղ վերջ չկա, այստեղ ընդամենը 70 զորությունով 80 տարի էլ կյանքը, միայն տանջանք կա, միայն այստեղ խավարը կա, Աստված մեզ զորություն ա տվել, որ իր դեմ կպայքարենք, պայքարենք մահվան դեմ, պայքարենք ստի դեմ, պայքարենք խավարի դեմ, դժողքի դեմ պայքարենք, որպեսզի մենք դժողքում չհայտնվենք։ Հիսուսն եկավ ասեց, մահից հետո միևնույն է, որևէ մեկը չի վերջանալու, կամ դուք դրախտ եք գնալու, Հիսուսին ընդունելով, ձեր մեղքերը ներելով, կամ դժողքում կլնեք, որը ընդհանրապես չի ուզում, մեր Աստված, որ որևէ մեկը դժողքում հայտնվի, դրա համար Հիսուսն եկել է, որ դու կյանք ունենաս ու ավելին։ Եթե դու հիմա ընդունում ես այս խոսքերը, ուզում ես, ասում ես, ես ուզում եմ լինեմ երկնքի քաղաքացի, ուզում եմ լինեմ Հիսուսի սիրելին, ուզում եմ ընդունեմ հավիտնական կյանքը, եւ այս խոսքերը իմ համար ընդունելի են, ուրեմն եկ իմ հետ անենք այս աղոթքը։ Կանչենք Հիսուսին, որպես ձեզ Տեր ու Փրկիչ, եւ ինքը ամեն մեկի աղոթքը լսում է, անուշահոտ խունկի պես վերևա բարձրանում ձեր աղոթքները եւ լսելի են Աստծուն։ Փառք Աստծուն, շնորհակալություն, որ լսում եք ինձ, եկեք անենք այս աղոթքը ապաշխարության աղոթքը ինձ հետ, կրկնի ինձ հետ, ասա, սիրելի Հիսուս, ես լսեցի հավիտնական կյանքի մասին, ես ուզում եմ ապրել այնտեղ, ես ուզում եմ քեզ հետ լինեմ, օգնի ինձ ճանաչել քեզ, օգնի ինձ Տեր, այսօրվանից խնդրում եմ, այսօրվանից դարի իմ Տերը, դարի իմ հոգու Տերը, դարի իմ կյանքի Տերը, ես դառնում եմ քո որդին, ընդունում եմ քեզ, ընդունում եմ քո բերած հավիտնական կյանքը, ների իմ մեղքերը, օգնի, որ ես զզվեմ մեղքից, օգնի, որ ես հեռանամ մեղքից, օգնի, որ ես կյանքից մնացած օրերը ապրեմ քեզ հետ, եւ շնորհակալություն, որ լսում ես ինձ, շնորհակալություն, որ ես հիմա քո որդին եմ, եւ դու իմ Տերը, ամեն։